Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն տեղյակ եք մամուլում տարածված տեղեկությունից այն մասին, որ Հայաստանում պետք է համերգով հանդես գա հայտնի ռեփեր Մորգենշտերնը։ Ներկայացնենք, թե ով է իրականում հայտնի ռեփերը և ինչպես է ստացվել, որ Հայաստանում արդեն իսկ վաճառված են համերգի բոլոր տոմսերը։ Ազգության բաշկիր 23-ամյա Ալիշեր Վալիևն, ով առավել հայտնի է Մորգենշտերն անունով, Ռուսաստանում գործող ռեփեր է, ով անցյալ տարվա նոյեմբեր ամսին Ռուսաստանի Դաշնության ներքին անվտանգության կողմից վտարվեց երկրից և այս պահին գտնվում է Դուբայում։ Վերջինս հայտնի է, որ համացանցի միջոցով զբաղվել էր երիտասարդներին թմրանյութներ վաճառելով, որի արդյունքում հայտնվել էր իրավապահների ուշադրության կենտրոնում։ Նաև մեղադրանքներ կան դեռահասների և երիտասարդների շրջանում անբարոյականության, թմրամոլության և հակաքրիստոնեական քարոզներով։ Մորգենշտերնը բացահայտ սատանիստ է և չի թաքցնում իր հակակրանքը քրիստոնեական արժեքների նկատմամբ։ Բայց սա դեռ ամենը չէ և ոչ էլ ամենասարսափելին։ Ռեփերը արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում ծաղրում և հայհոյում էր հայերին։ Եվ այս անձը պատրաստվում է մարտ ամսին մարզահամերգային համալիրում մենահամերգի, որի բարերի մեծամասնությունը հայոյանքներ է և անպատվություն։ Իսկ Հայաստանում սպառել ենք վերոնշյալ սատանիստի, հայ ազգին ծաղրողի գրեթե բոլոր տոմսերը և սրտատրոպ սպասում ենք հայոյախառն երգեր լսելուն։ Անընդունելի ենք համարում և դեմ ենք մեր երիտասարդության շրջանում նման բնույթի միջոցառումների անցկացմանը և կոչ ենք անում հրաժարվել դրան մասնակցելուց։ Տարածեք տեսանյութը, սիրելի դիտողներ, թող բոլոր նրանք, ովքեր գնել են սպասվող մենահամերգի տոմսերը, ուղակի իմանան, թե ում համերգին են ներկա գտնվելու, թող իմանան ճշմարտությունը։ Իսկ իմանալուց հետո թող արդեն ընտրություն կատարեն, ցանկանում են մասնակցել այս ամենը իմանալուց հետո։ Մենք համոզված ենք, որ մեծամասնությունը կբոյկոտի և հետ կվերադարձնի ձեռք բերված տոմսերը, երբ դիտի այս տեսանյութը։